Անցնող շաբաթվա անցուդարձով եթերում լոռու մարզպետային տեղեկատվության ու հանրային կապերի պաշտի մարզպետանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Այսօր հայկական փառապանցպանակի ծննդյան օրն է, 21 տարի առաջ բարդու դժվարագույն պայմաններում կամավորական ջոկատների հենքի վրա ստեղծվեց թերևս անկախության տարիների մեր գլխավոր ձեռքբերման հայոց պաշտպանական բանակի առաջին ստորաբաժանումները։ Տոնի արթիվ շնորհավորական ուղերձ է հղել լոռու մարզպետը։ Ազգային բանակի օրը այն բացառիկ տոներից է, որը մեծագույն սիրով ու պարտությամբ է նշում մեր ժողովուրդը, ասվում է մարզպետի ուղերձում։ Դժվարին է եղել մեր ազգային բանակի ծնունդը, նա ծնունդարապ հայրենիքի պաշտպանության մարտերում զրկանքների ու զոհողությունների մեջ, մարմնավորելով մեր ժողովրդի հայրենասեր ոգին, ազգային մեր իրավունքները պաշտպանելու կամքը, ապագայի վստահությունը։ Հազարավոր երկրաբա կամավորականներ ռազմաճակատ մեկնեցին կյանքի գնով հայրենիքը պաշտպանելու վճռականությամբ, նրանք իրենց ուսերին վերցնելով թշնամուն դիմակայելու, Արցախն ազատագրելու սուրբ արտականությունը, հնարավորություն ստեղծեցին կազմավորելու ազգային բանակի առաջին ստորաբաժանումները։ Մեր ներկա ազատությունն ու խաղաղությունը մեզ ոչ ոք նվեր չի տվել։ Մենք դրանք նվաճել ենք արյան գնով, մենք դրանք նվաճել ենք դաժանագույն պատերազմում ազգովի։ Այդ պատերազմում շատերի կյանքի գինը պանծալի հաղթանակն էր և մեր այսօրվա խաղաղ երկինքը, փառք անուն հայրենիքի իրենց կյանքը զոհաբերած հերոսներին։ Մեր երկրի խաղաղ և կայուն առաջընթացն ապահով ձեռքերում է և հայ ժողովուրդը ոչինչ չի խնա իր բանակի զորությունը պահպանելու, այլ ավելի զորեղացնելու համար։ Վստահ ենք, որ գալիք բոլոր սերունդների շուրթերից մշտապես պետք է հնչեն հայոց հաղթական բանակ բառերը։ Շնորհավոր տոնը հայոց հաղթական բանակ, ասված է լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանի բանակի օրվան նվիրված ուղերձում։ Այսօր Վանաձորում հանդիսավոր պայմաններում տեղի ունեցել տոնական միջոցառում նվիրված հայոց բանակին։ Ազգային բանակի 21-րդ տարեդարձի կապակցությամբ լոռու մարզպետանում ևս տոնական է։ Օրվա հերոս զինվորական գործի նվիրյալներին մեծարելու ժամանակն է։ Հայրենի պետությունն առանց հայոց բանակի պատկերացնել անհնար է։ Մեր բանակը մեր հպարտությունն է։ Հայոց բանակի տոնն այն եզակի օրերից է, որ մեծագույն սիրով և հպարտությամբ են նշում հայերն աշխարի բոլոր ծայրերից։ Մեր բանակը տոնը դիմավորում է մեծ հեղինակություն և ամուր հաղթանակներ վաստակած։ Այսօր որակապես այլ մակարդակ ունենք, աննահանջ ոգու կամք։ Հայ ժողովրդի պատմությունը պայքարի ու պատերազմի պատմություն է։ Այդ պատմությունը մեծ շիտակ դաս է տվել, երբ թուլացել է հայորդու բազուկը, ճշնամուսուն է կախվել մեր գլխին։ Դժվարին է եղել մեր ազգային բանակի ծնունդը։ Նա ծնունդ առավ հայրենիքի պաշտպանության մարտերում զրկանքների ու զոհողությունների մեջ, մարմնավորելով մեր ժողովրդի հայրենասեր ոգին, ազգային մեր իրավունքները պաշտպանելու կամքը, ապագայի վստահությունը։ Երկապահ կամավորականները անձնազոհաբար պաշտպանում էին հայրենիքը։ Հազարավոր կամավորականներ ռազմաճակատ էին մեկնում կյանքի գնով հայրենիքը պաշտպանելու վճռականությամբ։ Նրանք իրենց ուսերին վերցնելով ճշնամուն դիմակայելու, Արցախն ազատագրելու սուրբ արտականությունը, հնարավորություն ստեղծեցին կազմավորելու ազգային բանակի առաջին ստորաբաժանումները։ Մեր ներկա ազատությունն ու խաղաղությունը մեզ ոչ ոք նվեր չի տվել։ Մենք դրանք նվաճել ենք արյան գնով։ Մենք դրանք նվաճել ենք դաժանագույն պատերազմում, ազգովի, ոչ ոքի տրված չէ մեր փոխարեն որոշել մեր արյան գինը։ Փորձություններից մենք դուրս ենք եկել պարզ ճակատով և այդ ճակատը հայոց բանակն է։ Պետական կարևորագույն տոնի կապակցությամբ մարզպետը շնորհավորում է զինվորականներին, մաղթելով նրանց կամք և քաջություն։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության այն զորամասի զինվորականներին տրվում են շնորհակալագրեր, նվերներ, երկրապահ կամավորականների միությանը փոխանցվում է 1,000,000 դրամ խոցելի ընտանիքներին աջակցելու նպատակով։ Պարգևների արժանացան նաև մարզի բժշկական կենտրոնների բուժաշխատողները, հանդիպման ավարտին հնչեցին բազմաթիվ շնորհավորանքներ ու բարևախտանքներ։ Աննա Պեչենևսկայ, Ազգանուշ Մկրտչյան, մարզպետանի ժամ։ Այս շաբաթ Ալավերդու քաղաքապետարանում լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանն անցկացրեց 2013 թվականի բնակիչների առաջին ընդունելությունը։ Մարզպետի մոտ ընդունելության համար քաղաքացիները նախօրոք գրանցվել էին։ Ընդունելության եկած քաղաքացիների բարձրացրած բոլոր խնդիրները լուծվել են մարզի ղեկավարի կողմից։ Մարզպետին ուղված բնակիչների դիմումների մեծ մասը սոցիալական բնույթի են, առավելապես շատ են զբաղվածության հետ կապված դիմումները։ Քաղաքային համայնքներում բնակիչները դիմում են նաև բնակֆոնդի պահպանման, կոմունալ կենցաղային տարբեր հարցերով։ Ամեն ամիս մենք նախատեսում ենք յուրաքանչյուր տարածքում մեկ անգամ հանդիպում բնակության հետ։ Ցավոք սրտի պետք է նշեմ, որ
հարցերը գրեթե նույնաբովանդակ են, մեծ մասը վերաբերվում են սոցիալական բնույթին։ Համայնքներում, որտեղ զբաղվածության տոկոսը շատ ավելի բարձր է, այդ բնականաբար այդտեղ մի փոքր հարցերի բնույթը այլ է, իսկ այն համայնքներում, որտեղ զբաղվածության տոկոսը շատ ավելի ցածր է, այս առումով սոցիալական բնույթի հարցերն էլ են շատ։ Եթերում Մարզպետանի ժամն եմ, Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության Լոռու մարզային փրկարարական վարչությունն ամփոփում է 2012 թվականի աշխատանքային տարին։ Ներկայացնելով կատարված աշխատանքները, վարչության պետն ասել է, որ նախորդ տարի մարզի տարածքում 811 արտակարգ դեպք է գրանցվել, 2011-ի 556-ի փոխարեն։ 2012 թվականին արտակարգ պատահարների զոհ է դարձել 347 մարդ, աճել է հրդեհների թիվը։ Տեղնածին դեպքերի մեծ մասը հրդեհներ են, բարեբախտաբար հրդեհների հետևանքով զոհեր չեն եղել։ 911 ծառայության ստեղծումից հետո կանչերի թիվն օրերով ավելանում է։ Միայն հունվարի առաջին 10 օրյակում փրկարար ծառայության աշխատակիցների կողմից ձնաբքից դուրս է բերվել 90 մեքենա։ Վարչության պետ գնդապետ Հրաչ Անտոնյանը խոսում է արտակարգ իրավիճակներում օպերատիվ գործելու մեծ ցանկության ու պատրաստակամության մասին, սակայն նշում է խնդիրներ, որոնք բարդացնում են փրկարարի առանձին դժվարին աշխատանքը՝ կենտրոնացված ազդարարման համակարգի, ամենագնացների, անհրաժեշտ ժամանակակից տեխնիկայի բացակայություն։ Սակայն արտակարգ իրավիճակների նախարարության աշխատակազմի ղեկավարի պատասխանն այս անգամ ևս հուսադրող է։ Այս 3 թվականին նախատեսել ենք ունենալ փոքր, ավելի մոբիլ ամենագնացներ, թրթուրային ամենագնացներ, որոնք հնարավորություն կտան ձեզ ավելի գործնական լինել անտառային հանդերձի ժամանակ։ Լուրեր տարածքային կառավարման նախարարությունից։ Նախարարինքից կոլեգիայի նիստում փոխվարչապետ տարածքային կառավարման նախարար Արմեն Գևորգյանն ընդհանուր առմամբ դրական համարելով միտումները նշեց, որ 2012 թվականին հիմնական վարչարական խնդիրներն արձանագրվել են հողի հարկի հավաքագրման եւ օրենսդրական փոփոխություններով պայմանավորված պետական տուրքերի ծավալներում։ Փոխվարչապետը նախարարության պատասխանատուներին հանձնարարեց 2013 թվականին որոշ համայնքներում ֆինանսատնտեսական գործունեության վերաբերյալ նպատակային ստուգումներ իրականացնել։ Ներկայացվեցին 2012 թվականի համայնքների բյուջեների կատարողականի ցուցանիշները։ Համայնքների բյուջեների փաստացի մուտքերը նախատեսված 107 միլիարդ դրամի դիմաց կազմել է 95 միլիարդ դրամ կամ 89.5%։ 2011 թվականի համեմատ եկամուտների հավաքագրման ցուցանիշն աճել է 9% կամ 7.9 միլիարդ դրամով։ Տարածքային կառավարման փոխնախարար Վաչե Տերտերյանի ղեկավարությամբ տարածքային կառավարման նախարարությունում կայացած մեկ այլ խորհրդակցության ընթացքում քննարկվեցին մարզպետարանների պաշտոնական կայքերի բարելավմանը, համայնքապետարաններում համայնքային կառավարման տեղեկատվական համակարգի ներդրման ընթացքին վերաբերող հարցեր։ Մասնակցում են մարզպետների տեղակալներ, մարզպետարանների աշխատակազմերի ղեկավարներ, կայքերի սպասարկման պատասխանատուներ, մարզպետարանների տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի պետեր։ Փոխնախարարն ընդգծել է, որ մարզպետարանների պաշտոնական կայքերի բարելավման, ինչպես նաև տեղեկատվական համակարգի ներդրման հարցերը նախարարության ուշադրության կենտրոնում են։ Նշվեց, որ ներկայում տեղեկատվական համակարգեր շահագործող համայնքների թիվը հասնում է 339-ի, 2013 թվականին ևս շարունակվելու են այդ ուղղությամբ աշխատանքները։ Տեղեկացնենք, որ Լոռու մարզպետանի կայքը վերջին շրջանում բավականին առաջընթաց է գրանցել այցելուների թվականակի աճի և տեղեկատվության բազմազանությամբ։ Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ տարածքային կառավարման նախարար Արմեն Գևորգյանը հունվարին աշխատանքային հանդիպումներ է ունեցել Հանրապետության քաղաքային և Խոշոր գյուղական համայնքների նորընտիր ղեկավարների հետ։ Քննարկվել են 2012 թվականի համայնքների սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշներին, համայնքներում տարբեր աղբյուրներով իրականացվող ծրագրերի ընթացքին, կառավարություն համայնքներ համագործակցությանը վերաբերող և մի շարք այլ հարցեր։ Փոխվարչապետն առանձնահատուկ կարևորեց համայնքների ղեկավարների պատասխանատու գործելավոճը համայնքային խնդիրների լուծման և բնակչության որակյալ ծառայություններ մատուցելու հարցում։ Նա միաժամանակ հայտնեց, որ կառավարությունը պատրաստակամ է աջակցել առկա խնդիրների լուծման գործում։ Արմեն Գևորգյանը նաև կարևորեց տեղական ինքնակառավարման մարմիններ, մարզպետարան, պետական մարմիններ շղթայի արդյունավետ աշխատանքը։ Համայնքների ղեկավարները տեղեկություններ ներկայացրին ծրագրերի ընթացքի, արկախնդիրների մասին իրենց ուզող հարցերի վերաբերյալ ստացան պարզաբանումներ։ Այս մասին տեղեկացնում է տարածքային կառավարման նախարարության հասարակայնության հետ կապերի բաժինը։ Եթերում Մարզպետանի ժամն է։
անցնող շաբաթ ոչ պաշտոնական այցով մարզում էր Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարար Հասմիկ Պողոսյանը, ով եկել էր Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան պետական թատրոնում դիտելու Աննա Պետրոսյանի «Աբգար» դպիր ներկայացումը, որն իրականացվել է նախարարի աջակցությամբ նվիրված հայ գրատպության 500-ամյակին։ Պատմական անցքերի հիման վրա դրամատուրգ Աննա Պետրոսյանը ստեղծել է այս պիեսը, նպատակ ունենալով ուշադրությունը հրավիրել հայապահպանության և հատկապես ազգային միասնականության վրա։ Շահվերդյանի ջանքերի և դերասանների խաղի շնորհիվ «Աբգար» դպիր ներկայացումը դարձավ մնայուն միարժեք հայ թատրոնի պատմության մեջ։ Ներկայացումը կարևոր էր ոչ միայն թատերասեր հասարակության, այլև հենց իրենց դերասանների համար։ Նրանց խոսքով այն նախ և առաջ ծառայություն էր և նպատակ հասարակության ուշադրությունը գրավելու հայրենասիրության վրա, իսկ իրենց համար գերագույն հաճույք այդ հայրենասիրության ոգին փոխանցելն ու դրա մի մասնիկը դառնալը։ Դու չես տարապում հայրենավաղություն կոչվող հիվանդությամբ։ Այսօր իմ նպատակն էր բոլոր նստած հանդիսատեսին այդ ցավ արթնացնել իրենց մեջ, որ բոլորի մեջ արթնանա այդ հայրենավաղություն կոչվող հիվանդությունը։ Մենք հաճախ բողոքում ենք մեր երկրից, մեր ղեկավարներից, մեր ժողովրդից, բայց արդյոք մենք մեր երկրի համար ինչ որ կարևոր բան անում ենք, եւ իմ այս կերպարի մեջ ունեմ նաեւ այս ասելիքը։ Մարզերի համաչափ զարգացումը ենթադրում է նաև համայնքներում մշակութային կյանքի համաչափ զարգացում։ Այս ուղղությամբ հրատապ ծրագրերով կառուցված կամ վերանորոգված մշակութային տներից և համայնքային կենտրոններից բացի որոշում է կայացվել օգնություն ցուցաբերել կոնկրետ խմբերի մշակութային կյանքի աշխուժացման նպատակով։ 15 միլիոն դրամ 4 հրատապից մարզի պարային խմբերին մշակութային տներին։ Լոռու մարզպետանի կրթության մշակույթի սպորտի վարչության մշակույթի և սպորտի բաժնի կողմից կատարվել է բաշխումը՝ հաշվի առնելով խմբերի ակտիվությունը, նախաձեռնողականությունը, մարզի մշակութային իրադարձությունը, ներին մասնակցելու մշտական պատրաստակամությունը։ Ընտրվել են նաև այն համայնքները, որտեղ մշակույթը ամուր հիմքերի վրա է դրված, չնայած բազմաթիվ խնդիրներին։ Արթուր Նալբանդյանը խորհրդակցության ընթացքում խիստ հանձնարարական տվեց. Բաշխումը կատարել ըստ առաջնահերթության, անաչառությամբ և ամենակարևորը՝ հետևել, որ տրամադրված միջոցները բացառապես նպատակին ծառայեն։ Բաժինը պետք է օգնի նաև անհրաժեշտ նյութերի ձեռք բերման գործում։ Դա կլինի, ասենք, երաշտական գործիքների տեսքով, դա կլինի մշակութային հագուստների տեսքով, և նախնական բաշխում կատարելու վարչությունում դա քննարկվեց, և այդ բաշխումը ներկայացվեց մարզպետին պարոն Արթուր Նալբանդյանին, և արժանացավ նրա հավանությանը, և մենք համամասնորեն ըստ համապատասխան համայնքների արկե բաշխում իրականացվել է ըստ տարածաշրջանային կենտրոնների, քաղաքային համայնքների, և բնականաբար նաև ընդգրկվել են գյուղական տարբեր համայնքներ։ 15 միլիոնը կհերիքի 22 մշակութային կազմակերպության գումարը, համամասնորեն տրամադրվել է հենց այդքան խմբերի։ Անհրաժեշտ գույք բարային հագուստ ազգային տարածներ ձեռք բերելու համար, սա անհրաժեշտ և տեղին օգնություն է։ Ըստ ակտիվության ընտրվել են խմբերը հնարավորինս ներառելով բոլոր տարածաշրջանները։ Վանաձորի Հորովել պարի համույթ, Տաթև պարային ակումբ, Կամերային երգչախումբ, Կայան համարձամշակութային կազմակերպություն, Երգի թատրոն, Արվեստի քոլեջ, Ստեփան Ավանի մշակույթի տուն, Անի պարային ստուդիա, Ալավերդու ստեղծագործական կենտրոն, Մշակույթի կենտրոն, Սպիտակի, Օձունի, Մեծավանի, Մարգահովտի, Արևածագի, Ֆիոլետովոյ և Լերմոնտովոյի մշակույթի տներ, Այգեհատի ազգագրական պարի խումբ, Շիրակամուտի վերածնունդ պարային համույթ, Շահումյանի մարզամշակութային համալիճ։ Սրանք այն կազմակերպություններն են, որոնք ներառվել են 4 հրատապով մշակութային կյանքի ակտիվացման ծրագրում։ Աննա Պեչենևսկայ, Ազգանուշ Մկրտչյան, Մարզպետանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը համայնքային նորություններ։ Անցնող շաբաթ մենք պատմել էինք Թումանյան քաղաքում իրականացված քաղաքաշինական ծրագրերի մասին, պատմել, որ վերակառուցված մշակույթի տունը լիարժեք չի գործում գույքի բացակայության պատճառով։ Թումանյանի արվեստի դպրոցում անցնող շաբաթ տոնական տրամադրություն էր տիրում։ Թումանյան համայնքի մշակութային կյանքի ակտիվացում ծրագրի շնորհիվ մշակույթի տունն ու արվեստի դպրոցը նոր գույք ունեն։ Ծրագիրն իրականացրել է ՀԿ կենտրոն քաղաքացիական հասարակության զարգացման հասարակական կազմակերպությունը ՄԱԿ-ի զարգացման ծրագրի ֆինանսավորմամբ։ Մարզկենտրոն Վանաձորից 38 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Թումանյան քաղաքը 2225,000 բնակիչ ունի։ Այստեղ մշակութային օջախները երաշտական գործիքներով, գրապահարաններով, գրասեղաններով, աթոռներով, աշակերտական սեղաններով, երկու համակարգիչներով համալրելը իրականություն դարձավ 2012 թվականին։ Թումանյան համայնքի մշակութային կյանքի ակտիվացում ծրագրի նպատակն է նպաստել համայնքում մշակութային կյանքի ակտիվացմանը։ Համայնքում կան մի շարք հիմնախնդիրներ և ներկայացված են մի շարք հիմնախնդիրների լուսման ուղղված ծրագրեր, սակայն առաջնայնությունը տրվեց ըստ համայնքի
և ըստ դոնորների տրվեց այս ծրագրին մշակույթի տան գույքի և երաշտական գործունեությունների ձեռքբերմանը։ ՄԱԿ-ի զարգացման ծրագրի «Դինամիկ Հայաստան» ծրագրերի շուկա ծրագրի նպատակը այն է, որ համայնքներում խթանենք մասնակցային կառավարումը, այսինքն որպեսզի համայնքի բոլոր բնակիչները միահամուռ ուժերով մասնակցեն խնդիրների վերահանմանը համայնքներում գործող և նաև իրենք մշակեն առաջարկներ, թե ինչպես այդ խնդիրները կարելի լուծել։ Միջոցառմանը մասնակցելու համար այստեղ էր քաղաքապետ Լևոն Զավարյանը, տեղական ինքնակառավարման մարմինների ներկայացուցիչներ, համայնքային ակտիվ խմբի անդամներ, բնակիչներ, ուսուցչական կոլեկտիվի անդամներ, ՀԿ կենտրոն քաղաքացիական հասարակության զարգացման հասարակական կազմակերպության և ՄԱԿ-ի զարգացման ծրագրի ներկայացուցիչներ։ Ժամանակին արվեստի դպրոցը, որ ելույթ է ունենում, ասում է, չի բացառում, որ Թումանյանից կոնսերվատորիա ավարտած երեխա ունենանք։ Հիմա տնօրենը մեր դպրոցն ավարտած և կոնսերվատորիա ավարտած երեխա։ Ինչ եմ ուզում ասեմ, ու չի բացառում այս նոր աշակերտները, որ տարիների ընթացքում լավ նկարի կդառնան, չի բացառում, լավ կոմպոզիտոր երկահան կդառնա։ Կարող եմ ասել, եթե երկու ամսում այսքան աշխատանք է կատարվել, ապա հույս ունեմ ու վստահ եմ, որ մի տարվա արդյունքները և հետագա տարիների ընթացքում այստեղից դուրս կգան հրաշալի նկարիչներ ու երկահաններ։ Ծրագրի իրականացման շնորհիվ համայնքի բնակիչներն այսուհետ կայցելեն արվեստի դպրոց և մշակույթի տուն, կստանան մշակութային և գեղագիտական կրթություն, կկարողանան արդյունավետ կազմակերպել իրենց ժամանակը, կկազմակերպեն մշակութային միջոցառումներ, համերգներ, կվերաբացվի արվեստի դպրոցի երաշտական, նկարչության, պարի ձեռագործության խմբակներ, որտեղ կուսանեն շուրջ 40 երեխաներ։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարսպետարանի ժամ։ Ստեփան Ավանի տարածաշրջանի Լորի Բերդ գյուղի նորընտիր համայնքապետ Խաչատուր Բալայանը ղեկավար պաշտոնում չի աշխատել, սակայն աշխատանքի բերումով լավ ծանոթ է գյուղացիների հոգսերին ու գյուղի խնդիրներին։ Գյուղի բնակչության թիվն այժմ 428 է, գյուղն ունի 117 տնտեսություն, որից գալի մասն ունի ջրամատակարարման խնդիր։ Գյուղի սկզբնամասի տնտեսությունները ջուր ունենում են, իսկ բարձր թաղամասերում ջուր չկա։ Ներքին ցանցը պատկանում է համայնքին, իսկ գյուղապետարանը միջոցներ չունի այն նորոգելու համար։ Լորի Բերդում այն Հայջրմուխ գոյուղի ընկերության հյուսիսարևմտյան մասնաճյուղի Ստեփան Ավան տեղամասի մասնագետներն, ովքեր գյուղապետի հետ միասին փորձում են լուծել խնդիրը։ Գյուղը սնող ջրատարի միացման կետում մասնագետները զոդման աշխատանքներ են իրականացնելու։ Լորի Բերդը ջուր կստանա Ստեփան Ավան քաղաքից, ինչը ենթադրում է, որ ջրամատակարարումը կդառնա շուրջօրյա։ Կինեմ համայքների Ստեփան Ավան Ալավերդի ջրագծիներ միացրած, նա օրու մեջ է իրանց գրաֆիկը, իրանց պահանջով օրու մեջ է ջուր ստանում, իսկ հիմա քաղաքի գրաֆիկի հետ կստանա։ Լորի Բերդում ջրամատակարարման հարցն առաջիկայում կլուծվի, իսկ գյուղի երիտասարդների զբաղվածության ու նաև ժամանցի անցկացման խնդիրն առայժմ մնում է չլուծված։ Ակումբը վերանորոգման կարիք ունի, գյուղի զարգացման հեռանկարը Խաչատուր Բալայանը կապում է Լորի Բերդա քաղաք պատմամշակութային արգելոցի ամբողջական վերականգնման հետ, ինչը ենթադրում է զբոսաշրջիկների հոսք դեպի Լորի Բերդ։ Շանվերներ, գործվածքներ, սննդի կետ եւ այլն կբացվի այնտեղ, որևէ հիմա չկա, որովհետեւ այնտեղ այդքան նայելու հետարքիր պարզ երևացող բան չկա, շատ քիչ են հաճախողները, բայց ավարտվելուց հետո ինձ թվում է արդեն համացանցում կերևա, որ այսենց մի բան կա, շատ շատերը չգիտեն։ Գյուղում զբոսաշրջության զարգացման համար նաև բարեկարգ ճանապարհներ են հարկավոր, այս տարի հողալցման աշխատանքներ են կատարվել գյուղի գլխավոր ճանապարհներին, սակայն դա խնդրին ժամանակավոր լուծում է տալիս, նշում է գյուղապետը։ Մերիկոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարսպետարանի ժամ։ Սպիտակի տարածաշրջանի Սարահարդ գյուղի տղամարդկանց հավաքատեղին վագոն տնակ է, որտեղ տեղի են ունենում նարդու թղթախաղի առաջնություններ։ Գյուղատնտեսությունը համարելով ոչ եկամտաբեր զբաղմունք, գյուղի տղամարդկանց մեծ մասն աշխատում է Ռուսաստանի դաշնությունում։ Շուրա Վարդանյանը նոր է վերադարձել Ռուսաստանի դաշնությունից, Գարնանը նորից կմեկնի, գոհ է թե աշխատանքից, թե վարձատրությունից։ Ընտանիք էստեղ փող ընկ իրանք Կաբրին, ծմերը բավական է, նորից Գարունը էլի խոպան։ Եփրեմ Ֆիդանյանը պատմում է, որ աշխատած գումարի զգալի մասը նախատեսել է բնակարանի ջեռուցման խնդիրը լուծելու համար։ Գյուղը գազիֆիկացված է, սակայն շատերը նախընտրում են փայտով կամ աթարով ջեռուցել բնակարանը։ Փետի հարցը լուծվի, թանգեն գներով ժորտի հիմա 60% երևի փետ չունի։ Մարդիկ եկան, որ ձորը ծառներ ունեն, ոչ ծառը կրեն, իրանց ուժերը թերդեն, բերեն, որ գոնյա յոլա արտան, էդ չեն թողնե։
Գյուղի տղամարդկանց մտահոգում է նաև ակումբի բացակայությունը, այս ձմեռ էլ կանցկացնեն վագոն տնակում, իսկ հաջորդ տարի արդեն նոր ակումբ կունենան։ Ակումբի շենքի շինարարությունն առայժմ ընդհատված է եղանակների պատճառով, հատկապես ձմռանը գյուղի կյանքը ձանձրալի է, ասում են, առավել ևս, որ երիտասարդներն այս ամիսներին գյուղ են վերադառնում։ Որին է գործոր չկա, կարող է կրիվ դավեն են ջայլներում, ջայլներում մի զբաղմունք չկա, թե կուզ են դպրոցական երեխուն ասես, ոչ մի զբաղմունք չկա։ Մինչ համագյուղացիները դժգոհում են անասնակերի թանկությունից ու գյուղատնտեսական բազմաթիվ խնդիրներից, Միշա Սահակյանն էլ իր բնակարանի հարցն է մեջ տեղ բերում. 1988-ի երկրաշարժից կորցրած բնակարանի փոխհատուցումը չի ստացել, 7 երեխաների հետ ապրում է վագոն տնակում։ 7 դանչապաս երեխա եմ ունեցել, մինչև հիմա տուն չկա։ Բա որտեղ եք ապրում։ Վագոններում մեջ եմ ապրել, Սուտի տան մեջ ենք ապրել, որտեղ ենք ապրում, վագոնները որտեղ։ Չգիտեմ, մենակ ես են գիտեմ, որ այնպես բազմասավակ ընտանիք գյուղը չի եղել, բայց սա աղջնեկավորման ես մեն ասում։ Միշան մասնագիտությամբ շինարար է, ու եթե կարողանա շինանյութ ձեռք բերել, մինչև հիմա չէր սպասի ու վաղուց կառուցած կլիներ իր բնակարանը, թեև հիմա էլ չի հրաժարվել այդ մտքից։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարսպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը և հաղորդման այս հատվածում համայնքային լուրերը մեկ տեսաշարով։ Թումանյանի տարածաշրջանի ջիլիզագյուղը գտնվում է հայ-վրացական սահմանագծին։ Գյուղի դպրոցում 17 աշակերտ է սովորում, որոնցից 5-ը մի ընտանիքի անդամներ են։ Մուրադ Մուրադյանի անվան միջնակարգ դպրոցի տնօրեն Սաթենիկ Թունյանը նշում է, որ դպրոցը գույքի հետ կապված խնդիր չունի։ Բոլոր խնդիրները բխում են գյուղի ընդհանուր խնդիրներից։ Արդեն երկրորդ տարին այստեղ չեն դասավանդում ռուսաց և անգլերեն լեզուներ։ Ռուսաց լեզվի ուսուցիչ ընդհանրապես չկա, իսկ անգլերենի ուսուցչուհին հետ ծննդյան հարցակուրտի մեջ է։ Չունեն նաև ֆիզիկայի մասնագետ։ Տիկին Թունյանն ասում է, որ գյուղում համապատասխան մասնագետներ չկան, իսկ հեռուստատեսությամբ ու մամուլով տրված իրենց բազում հայտարարություններին հարևան գյուղերից ոչ մի արձագանք չի լինում, քանի որ աշխատավարձի չափը շատ չնչին է։ Մինչ դպրոցի տնօրինությունը մասնակցելու փնտրում, աշակերտների մի մասը փորձում է ինքնուրույն հասնել ինչ-որ արդյունքի։ Դպրոցի տնօրինը ցավով նշում է, որ գալիք ուսումնական տարում նաև առաջին դասարան չեն ունենալու։ Պակաս ուսուցիչներ շատ ունենք, աշխատավարձ շատ ցածր է, այդ պատճառով դրսից ուսուցիչներ չեն գալի։ Ներկա պահին ոչ մի օտար լեզու դպրոցում չի պարապում, ոչ ռուսերեն, ոչ անգլերեն։ Տաշիր քաղաքն ունի 4 նախադպրոցական ուսումնական հաստատություն, 1 արվեստի դպրոց, մշակույթի տուն, գրադարան, արտադպրոցական կենտրոն և 1 մարզադպրոց։ Նախադպրոցական հաստատությունները ընդհանուր առմամբ հաճախում է 300 երեխա։ Ծմրան ամիսներին Տաշիր քաղաքում նախադպրոցական հաստատությունները հարկադիր արձակուրդի մեջ են ջերուցման բացակայության պատճառով։ Տաշիրի քաղաքապետանի կրթության և մշակույթի գծով գլխավոր մասնագետը նշում է, որ նախադպրոցական հաստատությունները վերաբացվելու են ապրիլի 1-ից, իսկ մյուս արտադպրոցական հաստատությունները, որոնք գործում են քաղաքապետանի ենթակայությամբ, շարունակում են բնականոն աշխատանքը։ Մասնակցել ենք Գյումրիում վերածնունդ փառատոնին, 4 տարի գնացել ենք, դաշնակահարներ են մասնակցել, ժողովրդիքների թառահարից, դուդուկահարներից են մասնակցել, ու կարող եմ ասել, որ մեզ համար դա վատ արդյունք չի եղել, որտեղ թառահարներից տեղ են բերել, դաշնակահարների դիպլոմի են արժանացել։ Հայաստանի Թատերական Գործիչների Միության Կիրովականի Բաժանմունքում խորհրդային տարիներին անվանի դերասան Վալոդիա Գրիգորյանի ղեկավարությամբ գործում էր դրամատիկական ստուդիա, որի սաների մեծ մասը համալրում էին թատրոնի դերասանական կազմը։ Անցյալ տարի 90-ականներին վերջերին ստուդիան դադարեց գործել։ Տարիներ առաջ Էլֆիկ Զորաբյանի ղեկավարությամբ ստուդիան վերաբացվեց, իսկ այս տարի էլ դերասանական ստուդիա բացվեց Աբելյանի անվան թատրոնի կից։ Դիմողները շատ էին, սակայն ընտրվեց 23 երիտասարդ։ Թատրոնի փոխտնօրեն Արամ Մխիթարյանն ով դրամատիկական դերասանի վարպետություն է դասավանդում, ասում է, որ հնարավոր ամեն ինչ անում ենք, որպեսզի լավ արդյունք ստանանք, բայց այդ առաջին պարապմունքները ցույց տվեցին, որ թատրոնի հանդեպ սերը չի մարել մտահղ սերնդի մեջ և հակառակը մեծ ոգևորություն կա։ Մտավախություն ունեի անկեղծ, որ կարող է հիասթափվեն երեխաները, բայց փառք Աստծո, դա երևի նրանից էլ է, որ մենք ոչ միայն սովորեցնում ենք դերասանի աշխատանք, այլ նաև սովորեցնում ենք սիրել թատրոնը, սիրել արվեստը, ճիշտ գնահատել, ճշմարիտ լինել և զգացմունքների մեջ, և կարծիքները կիսելու մեջ, և այն ամենի մեջ ինչ իրենք անում են։ Այս ստուդիան բովանդակ աշխատանք է տանում։ Որել ենք թատրոնի պատմությունը, որ մեզ շատ անհրաժեշտ է իմանալ, որովհետև մենք պետք է ապագայում լինենք թատրոնում, պետք է իմանանք մեր պատմությունը, սովորել ենք պլաստիկա, որպեսզի մենք կարողանանք բեմում ճիշտ շարժվել, և սովորել ենք ամենակարևորը բեմական խոսք, որպեսզի ճիշտ մատուցենք մեր ասելիքը հանդիսատեսին։
Վանաձորում անցնող շաբաթ տեղի ունեցավ Լորեցիների միավորում բարեգործական հասարակական կազմակերպության ներկայացուցիչների մամուլի ասուլիս Վանաձորը համահայկական երիտասարդական մայրաքաղաք հռչակելու թեմայով։ Այն ենթադրում է ողջ տարվա ընթացքում համահայկական երիտասարդական միջոցառումները հնարավորության սահմաններում կազմակերպել և անցկացնել Վանաձորում։ Նախաձեռնությունը նպատակ է հետապնդում նպաստել Հայաստանի Հանրապետության կառավարության հռչակած մարզերի համաչափ զարգացման, զբոսաշրջության զարգացման և ապակենտրոնացման քաղաքականության իրագործմանը։ Ասուլիսի բանախոսներն էին Լորեցիների միավորում բարեգործական հասարակական կազմակերպության նախագահ Մենու Աբրուտյանը, ազգային ժողովի պատգամավոր Էդմոն Մարուկյանը, երիտասարդական ակումբների դաշնության նախագահ Ատոմ Մխիթարյանը։ Ասուլիսի ընթացքում բանախոսները ներկայացրին ծրագրի նպատակները, ակնկալվող արդյունքները և իրականացված ու իրականացված աշխատանքները։ Ծրագրի մեկնարկը տրվելու է երիտասարդական ակումբների դաշնության զարգացման 10-րդ ֆորումով, որին կմասնակցեն Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերից և Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունից Վանաձոր ժամանած երիտասարդական ակումբների ներկայացուցիչները։ Արդեն 4 տարի քաղաքում գործում է Վանաձորի Գլորիա գլխամասային կարիֆաբրիկայի մասնաճյուղը։ Տաշիր կարիֆաբրիկան համագործակցում է միայն արտասահմանյան պատվիրատուների հետ, նախորդ պատվիրված արտահագուստն արդեն իսկ սպառված է։ Պատվերն լինում են հիմնականում Գերմանիայի Դաշնային Հանրապետությունից, այժմ Տաշիր ֆաբրիկան աշխատում է երկու ֆիրմաների համար։ Գուպլեր եւ Audi ֆիրմաներին նա սպորտային եւ բանվորական, կա նաեւ բժշկական համազգեստներ, համազգեստներ են համարվում։ Այստեղ օրական 100-ից ավելի արտահագուստ է կարվում խորհրդային տարիներին, թեթև արդյունաբերության ճյուղը Տաշիրում եւս զարգացած էր։ Ուստի արտադրությունը կազմակերպելու համար սկզբում նախկին տրիկոտաժի ֆաբրիկայի աշխատակիցներին են հրավիրել, ովքեր էլ երիտասարդների հետ դասընթացներ են անցկացրել։ Հազիվ հասցնում են կարել արտասահմանյան պատվերները, որոնք խստապահանջ են։ Այդ պատճառով էլ ֆաբրիկայում որակի նկատմամբ վերահսկողությունը խիստ է։ Թե հանկարծ մենք կարողանանք որակական առումը թուլացնել, Գերմանիա երբեք մեզակաս չի դառնա։ Այդպես է։ Մենք իրանք ճիշտ է, մենք բանվորական համազգեստ է, բայց իրանք այդ բանվորական համազգեստ ավելի շատ բոլոր նորմերը պիտի պաշտպանվի, անկախ ամեն ինչից, թե դա ով պիտի հագնի բանվոր, թե ավելի բարձր։ Ֆաբրիկայում հիմնականում աշխատում են Կանայք, Տաշիր եւ Ստեփանավան քաղաքներից եւ հարևան գյուղերից։ Ստեփանավանից են գալի Տաշիր, մեր մոտ խնդիր է, չկա աշխատատեղեր։ Կանաց համար չկա, թեկուս տղամարդկանց համար էլ այդքան չկա աշխատատեղ։ Արտադրությունում յուրաքանչյուրն իր գործն ունի, Տիկին Անժելան հագուստի ներն է տեղադրում, ասում է, որ կանանց զբաղվածության հարցը Տաշիրում հիմնականում լուծված է այս արտադրամածի շնորհիվ, իր կյանքն էլ առանց աշխատանքի չի պատկերացնում։ Ես օրինակ սիրում եմ, որ աշխատում են Կանայք, իրանց ոնց ասում են, լիարժեք մարդ են զգում, տանը նստած մարդիկ Կանայք, ոնց որ տնային տտես ու ուրիշ ոչ մի բան, բայց որ աշխատում ես, լրիվ ուրիշը։ 55 տարեկան եմ, բայց էլի մտքիս չկա, որ դուրս գամ գործից։ Լիլիթը փոքր երեխայի մայր է ու այս աշխատանքն իրեն անհրաժեշտ է երեխային պահելու համար։ Ճիշտ է, աշխատավարձը բարձր չէ, սակայն իրեն հարմար աշխատանք այդտեղ չի գտել։ Բացարձակապես ես կարից գաղափար չեմ ունեցել, եկել եմ ըստեղ ու սովորել եմ սկզբից որպես ուչենիկ։ Այժմ արտադրամասում աշխատում են 80 բանվորներ, հիմնականում Կանայք։ Արտադրամասի պետն ասում է, որ շուտով աշխատողների թիվը կհասնի 100-ի։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Առողջապահության նախարարության պետական հիգիենիկ հակահամաճարակային տեսչության Ստեփանավանի մասնաճյուղում վերջին մի քանի տարիներին համաճարակների բռնկման դեպքեր չեն արձանագրվել։ Այս կառույցում հետևում են ինչպես Ստեփանավան քաղաքի, այնպես էլ այս տարածաշրջանի համայնքների սանիտարական վիճակին, տարբեր հաստատությունների սանիտարահիգիենիկ պայմաններին։ Սվետլանա Ղուկասյանը 38 տարի աշխատում է լաբորատորիայում։ Ճիշտ է, հիմա աշխատանքային պայմանները այն չեն, ինչ նախկինում, սակայն հարմարվել ու աշխատում է։ Իր գործընկերու հետ Տիկին Սվետլանան ջրի մանրեաբանական հետազոտություն է կատարում։ Ցանց ենք կատարում միջավայրի վրա, դնում ենք թերմոստատ, թերմոստատը մնում է 24 ժամ, հաջորդ օրը նայում ենք, եթե կա պղտորություն եւ գազ, ուրեմն ջուրը կեղտոտ է, եթե չկա մաքուր է։ Մասնաճյուղում սարքավորների պակաս չկա, սակայն շենքային պայմաններն են անբարեկարգ։ Ծառայության իրավասությունների շրջանակում է հիվանդությունների կանխարգելման և մարդկանց առողջության պահպանման հարցերը։ Թեմատիկ ստուգումներ և ուսումնասիրություններ են անցկացում։ Հանրակրթական և նախադպրոցական հաստատություններում տեսչության մասնագետների կողմից ամենօրյա մոնիտորինգ է իրականացվում։ Ամենօրյա ջերմաչափում, բացակայությունների թվով, այդ թվում հիվանդությունների թիվ և տվյալները հաղորդվում են։
ամենօրյա հսկողություն է իրականացնում նաև բնակչության մատակարարվող ջրի որակի նկատմամբ։ Եթե ինչ-որ կասկածելի պահեր են լինում, կրկնակի հետազոտություններ է կատարվում խմելու ջրի և համապատասխան միջոցառումներ են ձեռնարկվում, համապատասխան առաջարկություններ են արվում պատասխանատու օղակներին։ Կենտրոնի լաբորատորիան հնարավորություն է տալիս միայն մանրիաբանական հետազոտություններ կատարել, իսկ ամբողջական քիմիական հետազոտությունների համար նմուշներ ուղարկվում են մարզային կենտրոնական լաբորատորիա։ Վերջին տարիներին Ստեփանավանի տարածաշրջանում համաճարակներ չեն գրանցվել։ Տեսչության ուշադրության կենտրոնում է Ստեփանավանի և տարածաշրջանի 20 համայնքներում աղբահանության ու ընդհանրապես սանիտարական վիճակը։ Սանիտարական նորմերի խախտման դեպքում էլ հաստատությունների տնօրեններին համապատասխան ցուցումներ է տրվում։ Ակահամաճարակային տեսչության Ստեփանավանի մասնաճյուղում մասնագետ բժիշկների, հիգենիկ և էպիդեմիոլոգիական ոլորտում մասնագետների կարիք կա, սակայն քաղաքում համապատասխան մասնագետներ չկան։ Հրաչապապինյան, Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Վանաձորի բժշկական կենտրոնում էր Մալայանի անվան ակնաբուժական կլինիկայի բժիշկ ակնաբույժը, նպատակը անվճար խորհրդատվություն իրականացնելն էր վանաձորցիներին մտահոգող խնդիրներին տեղում ծանոթանալը, ճիշտ ուղղորդելը։ Օրվա ընթացքում մի քանի տասնյակ բնակիչներ անվճար բուժզննում անցան, հիմնականում 40-ից մինչև 70 տարեկան, ինչպես նաև մանկական տարիքային խմբի։ Խնդիրները տարբեր են, սկսած ակնոցից, վերջացրած վիրահատական խնդիրներով։ Վիրահատական խնդիրներն էլ այսպես են՝ աչքի ճնշում և տարիքային կատարակտա, ոսպնյակի պղտորում։ Իդեպ լորում Մարզպետանից տեղեկացնում են, որ հունվարի 29-ին Վանաձորի Գուգարք համաբուժարանում բժշկախորհրդատվական ընդունելություն իրականացնեն Երևանի համալսարանական կլինիկայի նյարդաբան, սրտաբան, անոթային վիրաբույժ և սոնոգրաֆիստ մասնագետները։ Բոլոր հետաքրքրված լորեցիները առավոտյան ժամը 11-ից կարող են օգտվել մայրաքաղաքից ժամանած բժիշկների անվճար ծառայությունից։ Հունվարի 26-ին հայ առաքելական եկեղեցին նշեց ամենահաս Սուրբ Սարգսի տոնը։ Սուրբ Սարգի զորավարի տոնին Վանաձորի Սուրբ Սարգիս եկեղեցին լի էր հատկապես երիտասարդներով։ Եկել էին մասնակցելու Սուրբ Պատարագին միասնական աղոթքին ու ստանալու մասնավոր օրհնություն։ Գարեգին II ամենայն հայոց հայրապետի տնօրինությամբ Սուրբ Սարգի զորավարի տոնը երիտասարդների օրհնության օր է հրճակված։ Այս տարի ևս այն նշվեց մեծ շուքով։ Վաղ առավոտից մարդիկ երիտասարդ ընտանիքներ գալիս էին եկեղեցի։ Սուրբ Սարգիս նիրնահատակությամբ փաստեց քրիստոնեության ճշմարտությունը։ Հենց այս գիտակցումով երիտասարդներն այսօր պիտի կազմակերպեն իրենց կյանքը։ Պատարագի ընթացքում կատարվեց երիտասարդների օրհնության կարգ։ Եվ Սուրբ Սարգիս զորավարը այսօր հրավիրում է մեզ յուրաքանչյուրիս, իր մոտ է կանչում բոլոր նրանց, ովքեր օդարության մեջ են, ովքեր դժվարության մեջ են, հորցության մեջ են, և ովքեր հույսով սպասումի մեջ են, ահա ես ձեզանից շատերի աչքերին տեսնում եմ հույս, չմեռնող հույս, անվերջ հույս, որ տածում է առ Սուրբ Սարգիսը։ Սիրահարվածները նաև իրենց սիրո աղոթքները հղեցին Սուրբ Սարգսին, հույսով ու ակնկալությամբ, որ արագահասը դրանք առաստված կհասցնի։ Սուրբ Սարգիս եկեղեցու բակում արդեն տեղի ունեցավ համերգ միջոցառում, հագեցած բազում անակնկալներով։ Ներկաներին գեղեցիկ բացիկներ բաժանվեց, իսկ շնորհավորանքի խոսքն ուղեց Սուրբ Սարգիս զորավարի կերպարը։ Բակը զարդարված էր նաև ձեռագործ աշխատանքների ցուցահանդես վաճառքով։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Եվ մեր վերջին տեսանյութը, որ ներկայացնում ենք առանց մեկնաբանության։ Բոլորը Մարիի հետ կատարում են, սկսեցին 3, 4, 1… Thank you.
Եթերում լորու մարսպետանի տեղեկատվության ու հանրային կապերի բաժնի մարսպետանի ժամ հաղորդումն էր, որը պատրաստվում է Հալավերդու անկյուն գումարած 3 և մարսային ֆորտունա հեռուստաընկերությունների աջակցությամբ։ Իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս ցտեսություն և ամենայն բարիք։